Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեւմտեան Հայաստանի Մալաթիայի վերանորոգուած հայկական եկեղեցիին մեջ պատարագ կմատուցվի։ Վանա, լիճի, ստորջրեայ հնագոյն ճանապարհով կարելի է հասնիլ Կտուց, կղզի։ Հայկական կողմը Արցախի մեջ հրադադարը չէ խախտած։ Պաշտպանության բանակը գերքի Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդակրությունը։ Արցախի բնակիչներու համար հայրենաճանաչողական արշավներ կգազմագերպվի։ Արեւմտեան Հայաստանի Չըլտըր լիճը զարդարվել է աշնանային քաղտի նախապատրաստվող թռչուններով։ Իրական քանցը ոչ թե հողի դակ է, այլ հողի վրա։ Վանի հայկական եկեղեցիներուն նվիրված ֆիլմի քուրթ հեղինակ Ֆաթիհ Գիուդեն։ SUMMEET առաջին անգամ Հայաստանի մեջ կանցկացվի ժամանակակից բարի միջազգային փառատոն։ Արեւմտեան Հայաստանի Մալաթիա քաղաքի Սուրբ Երրորդություն հայկական եկեղեցիի վերանորոգում ավարտին կհասնի։ Գառույցը այսուհետ կծառայե որպես եկեղեցիի մշակութային կենտրոն։ Առաջին պատարագը նախատեսված է հունիս թվականի օգոստոսի 29-ին։ Եկեղեցին 100 տարի շարունակ ավերակ վիճակով եղած է։ Շինության եկեղեցին առնչվող հատվածներով վերանորոգումը ստանցնած է Մալաթիայի հայ դերգազմագերպությունը, որը վերանորոգած է սրբավայրի խորանները եւ մգրդարանը։ Եկեղեցին այսուհետ երկու գործառույթ կունենա։ Այնտեղ պետք է գազմագերպվին հայկական համայնքին պատարագի մգրդության և բսակատրության արարողությունները, սակայն հայկական սրբատեղին կծառայե նաև որպես մշակութային կենտրոն։ Եկեղեցիի մուտքի մոտ 3 լեզվով գրված է Մալաթիայի 3 խորան եկեղեցի Թաշ խորան մշակութային կենտրոն։ Սույն թվականի օգոստոսի 26-ին դեղի կունենա եկեղեցիի վերապացման պաշտոնական արարողությունը։ Եկեղեցին գոծվի Կոստանդուբոսո հայոց պատրիարք Սահակ Մաշալյանը կմատուցի առաջին պատարագը։ Արեւմտեան Հայաստանի Վանա անկի դուշպայի քաղաքապետարանի գոմե կազմակերպված է հնագույն ճանապարհով ստորջրեայ սպոսանք միջոցառումը թեբի Վանա լիճի 4 մեծ կղզիներեն 1-ը Կտուց կղզին։ Քաղաքապետարանի հաղորդակրության համաձայն միջոցառում անցկացվեր է Վանա լիճի պատմական և բնական գեղեցկություններու վրա ուշադրություն գրավելու և կղզին մեջ գտնվող հայկական Կտուց վանքը զբոսաշրջության մեջ ներգրավելու նպատակով։ Տասնյակ մարդիկ, ովքեր հավաքված էին Վանա լիճի ափին, կղզի հասած են լողալով մոտ 1 կիլոմետր տարածություն և քայլելով ցամաքային հատվածները։ Հայտնելով, որ իրենք ամեն տարի կգազմագերբեն այս միջոցառումը, ակտիվիստը ասավ, «Մենք կցանկանայինք ներկայացնել այս հնագույն ճանապարհը, գղզին ունի պատմական անցյալ. Մենք անցկացուցած ենք իրազեկող միջոցառում, որպեսի գղզին Վանա լիճի մյուս գղզիներու նման ներգրավել զբոսաշրջության ոլորտը»։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդակրությունը, թե իբր օգոստոսի 13-ին ժամը 2:30-ի սահմանները Արցախի հանրապետության պաշտպանության բանակի ստորաբաժանումները հրաձգային զինադեսակներ են գրավածած են Յուխարի, Վեյսալի, Սղնախ գյուղերուն, ինչպես նաև Շուշիի մերձակայքին տեղակայված ադրբեջանական թիրքերու ուղությամբ։ Իրականությունը չի համապատասխանիր։ Արմենպրեսի փոխանցման այս մասին հաղորդակրություն տարածել է Արցախի հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Ակնհայտ է, որ նման գեղց հայտարարություններով ադրբեջանական կողմը հող գնախաբադրաստի է հետակա սատրիչ գործողություններու համար։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները խիստորեն կպահպանեն հրադադարի ռեժիմը և պատասխան գործողություններու գթիմեն բացառապես ադրբեջանական սատրանքներուն հագաստելու նպատակով գսվի հաղորդակրության մեջ։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց արշավներ ակումբ զբոսաշրջության ընկերության մենեջեր Դիանա Օհանյանը։ Արշավներ Արցախին ձերակիրի հիմնական նպատակներն են հայրենաճանաչողության զարգացումը, միասնության ամրապնդումն ու մշտական գաբի պահպանումը։ Ձերակիրը կընդգրկե Քառնի, Քեղարդ, Չարենցի գամար, Քարերի սիմֆոնիա, Մաշտոց Հայրապետի մադուր, Տիլիջան, Սևան, Ձագացոր ուղությունները։ Արշավի դևողությունը 7:30-21:00, մեկանցի համար արժեքը կգազմե 25,000 ՀՀ դրամ, նշած է Դիանա Օհանյանը։ Արեւմտեան Հայաստանի արդահան գարսնահանքներու սահմանին գտնվող Չըլտըր լիճին մեջ բազմացման շրջանը ավարտած չվող թռչունները սկսել են նախապատրաստվել աշնանային քաղտին իրենց ցակերու հետ միասին։ Չըլտըր լիճը դարվա բոլոր եղանակներուն գհիացնե այցելուներուն իր բազմազան բնական գեղեցկություններով։ Ամառը ուշադրություն կգրավե զով եղանակով և շրջագադարածքին մեջ բնակվող թռչուններու տեսակներով։ Լիճը, որը բնակավայր կհանդիսանա տարատեսակ թռչուններու համար, որոշ թռչուններ տարածաշրջանին մեջ իրենց բազմացման վայրեր են հեռանալով գուքան լիճի ափսնվելու։
Անցյալ տարվա սկիզբները Թուրքիայի մեջ կայացել ասկությամբ քուրդ Ֆաթիհ Գիուդենի նկարահանած փաստավավերագրական ֆիլմի անցրանիկ ցուցադրությունը Վանի մեջ պահպանված հայկական եկեղեցիներու թեմայով։ Այնուհետև ֆիլմը ցուցադրվել է նաև աշխարհի այլ երկիրներու փարադոններու շրջանակներուն։ Ֆիլմը թեր չէ ներկայացված հայաստանյան հանդիսադեսին, սակայն Ֆաթիհը թիմեր է այս տարվա Ոսկե ծիրան կինոփարադոնին մասնակցելու համար։ Հեղինակի հետ հերավար կայացած զրույցի ընթացքին խոսված է ֆիլմի նկարահանման առնչվող թեմաներ, որտեղ ան մասնավորապես նշած է Արեւմտեան Հայաստանի տարածքին մեջ թերևս կանքուն մնացած պատմական շինություններու պահպանման և անոնց կանցակողերու թիրախին գտնվելու դխուր փաստը։ Արվեստի պատմապանը նաև ցանկություն ունի կազմակերպելու լուսանկարչական և գդավներու ցուցահանդեսներ և այլ բազմատեսակ միջոցառումներ, որոնց միջոցով որոշ ներնային քյուղերու մեջ բնակվող մանուկներու համար վիրտուալ իրականության ակնոցներով այց կկազմակերպե դեպի այդ հուշարձաններ։ Պատմապանը իր խոսքը ավարտած է հետևյալ միտքով. «Այս հուշարձանները ինքնին մեգական քանց են. Ես այս կարույցները գնգալ եմ որպես այս տարածքներով որբացած ծավակներ, քանի թե այստեղ գտնակվիմ, գաշխադիմ գիտակցություն ձևավորել այն հասարակության շրջանին, որու ներկայացուցիչներուն հետ գաբրիմ. Իրական քանցը ոչ թե հողի դագ է, այլ հողի վրա, իսկ մենք օրե-օր գոչնչացնենք այն»։ Հայաստանի Հանրապետության գրթության, քիլության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ Սարեր մշակութային հասարակական գազմագերբությունը օգոստոսի 23-29-ը առաջին անգամ Երևանի մեջ կանցկացնե «SUMMEET» Հայաստանի մեջ ժամանակակից բարի միջազգային ամառային փառատոնը։ Նախագիծը իրականացվի Սանկտ Պետերբուրգի «Կանոն» դանս պարային դան, Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի Օպերային ստուդիայի և Բալմանուկյան դանս պրոջեկտ ընկերության հետ։ Փառատոնի հիմնական հարթակը Կոնսերվատորիայի Օպերային ստուդիայի թահլիճն է։ «SUMMEET» փառատոնը կներառի ժամանակակից բարի փոլոր դրսևորումները, աշխարհի տարբեր երկիրներեն ժամանած բարացույցներու բեմադրած բարային ներկայացումներ։ Փառատոնի առանցքը հայկական ցուցադրությունն է, որտեղ կան հայ ժամանակակից բարացույցներու լավագույն թեմատրությունները։ Ժամանակակից բարին նվիրված մեկշաբաթեվաության դոնի փագումը գաստարարե ռուսական հանրահայտ բալետ «Մոսկվա» ընկերությունը, իր փոլոր ճանապարհները տանում են հյուսիս ներկայացումով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Ներսիկի Սպիրյանի կատարողությամբ «Զարզան թուրքի ծերից» ստեղծագործությունը։ Zarzan Turki seri ha-ha-ha Alat vesan, kodor vesan Ergir tomi kuherasan Ayaman, ayaman Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։